Բարև բոլորին, այսօր մայիսի 9-ն է, օրը 5-7-ի։ Սկսված ժամը 05:30 րոպեից մինչև մայիսի 10-ը ժամը 05:57 րոպե կլինի լուսնային երկրորդ օրը։ Լուսնային երկրորդ օրվա գույներն են նարնջագույնը և մանուշակագույնը։ Օրվա քարերը՝ ժադեիտը, ագատը։ Օրվա կարգախոսը՝ դա գործելու ժամանակն է։ Օրվա խորհրդանիշը դա առատության եղջյուրն է։ Առասպելության մեջ ասվում է, որ եղջյուրն ուներ կախարդական հատկություն։ Նա առատ խմիչք ու ուտելիք է տալիս նրան, ով տիրում է եղջյուրին։ Քանի որ եղջյուրը հարստության աղբյուր է։ Օրվա ընթացքում կարող եք ստանալ շատ կարևոր և արժեքավոր տեղեկություններ։ Ուշադիր եղեք այն տեղեկատվության նկատմամբ, որը կստանաք այդ օրը։ Նույնիսկ եթե ձեզ թվում է, որ դա ձեզ օգտակար չի լինի, որը ժամանակ անց ամեն ինչ կարող է փոխվել, և դուք կգնահատեք այսօր ստացված տեղեկատվությունը։ Այսօր ցանկություն կունենաք գնել ամեն ինչ, բայց դրանք ավելի շատ ավելորդ իրեր կլինեն։ Եթե չեք ցանկանում գումար կորցնել, ապա գնումների մի գնացեք։ Փորձեք չտրվել դրան, և հակառակը, եթե ձեզ հաջողվի ինչ-որ մեկին ինչ-որ բան տալ, տիեզերքը կվերադարձնի այն ամբողջությամբ։ Եթե հանկարծ այսօր ինչ-որ բան կորցնեք, ապա հեշտությամբ բաժանվեք դրանից։ Փորձեք չկիսվել ձեր պլաններով, հակառակ դեպքում դրանք կարող են չիրականանալ։ Փորձեք զսպել ձեր զայրույթը։ Շատ լավ օր է տնորենի մոտ գնալու և որևէ բան խնդրելու համար։ Այսօրը շատ բարենպաստ է բոլոր տեսակի բացահայտումների և գիտական հետազոտությունների համար։ Կարող եք նաև ճամփորդել։ Երկրորդ լուսնային օրը կարող եք սկսել ծրագրերի իրագործման գործընթացը։ Ակտիվ, ինքնավստահ գործողությունների, գիտելիքի, նոր աշխատակիցներ ընդունելու, ֆինանսական գործարքներ ու պայմանագրեր կնքելու ժամանակն է։ Մի խոսքով կարելի է հաջողությամբ առևտուր անել, վաճառել և գնել։ Կարող եք նկարել և ստեղծագործել։ Գիտնականներն այս ընթացքում կարող են լուծել կարևոր խնդիրները և շատ բացահայտումներ անել։ Հարկավոր չէ զբաղվել դատավարություններով և իհարկե մի սկսեք դատական գործընթացներ։ Այսօր կարող է մի փոքր ագահ լինեք, ոչ ոքի ֆինանս չտաք, բայց ինչպես վերևում նշեցի, ում օգնեք, այն ձեզ ետ կվերադարձվի։ Եղեք մեծահոգի և բարեգործություն արեք։ Առողջություն, այսօրվա լուսինն ազդում է ինքնազգացողության, տրամադրության և հոգեկանի վրա։ Խուսափեք տրամադրության փոփոխություններից, մի զայրացեք, խնդիրներ մի ստեղծեք, որոնք կհանգեցնեն վեճերին։ Ձեր էմոցիաները վերահսկողության տակ պահեք։ Եթե դուք կհիվանդանաք լուսնային երկրորդ օրը, ապա չպետք է անհանգստանաք, հիվանդություններն անցնում են արագ, առանց բարդությունների։ Բայց խորհուրդ չի տրվում գնալ ատամնաբուժի մոտ։ Վերանշանակել այցը ավելի լավ օրվա համար։ Սպորտի համար շատ լավ օր է նաև այսօր։ Ձեր մեջ ուժ գտեք նոր հարաբերություններ զարգացնելու համար։ Ուշադիր նայեք հակառակ սեռին, միգուցե նա ձեր իդեալն է։ Թող լավ մտքերն ու զգացմունքները ապաստան գտնեն ձեր հոգում և սրտում։ Թող սիրո լույսը չմարի ձեր աչքերում։ Թող ձեր ձեռքերը մնան նուրբ և քնքուշ, իսկ մտքերը պայծառ։ Փնտրեք և կգտնեք անպայման։ Լուսինը ձեզ կօգնի գտնել ձեր հոգու ընկերոջը, եզակի, խորհրդավոր և ցանկալի։ Կազմակերպեք ժամադրություն, առատաձեռն եղեք ձեր զուգընկերոջ նկատմամբ և կպարգևատրվեք ուրախությամբ և սիրով։ Այս լուսնային օրը շատ հարմար է զաքսավորման և ամուսնությունների համար։ Ընտանիքում կտիրի ընկերական և սիրային մթնոլորտ։ Ամուսինները բոլոր հարցերում կհասկանան իրար և ամեն հարցում շատ հեշտ համաձայնության կգան։ Իսկ նրանց համար, ովքեր նախատեսում են մեծացնել իրենց ընտանիքը, այսօրը շատ բարենպաստ է դրա համար։ Նախագծված երեխան արագ կզարգանա և կմեծանա իր ուրախություն մայրիկների և հայրիկների։ Եթե որոշել եք հղիանալ երկրորդ լուսնային օրը, ապա պետք է իմանաք, որ այսօրը կատարյալ է բեղմնավորման համար, հատկապես աղջիկների համար։ Երկրորդ լուսնային օրը զույգերն ու սիրահարները կարող են գնալ ճանապարհորդությունների, թեկուզ ծովով, թեկուզ ցամաքով։
Երկրորդ լուսնային օրը ծնված երեխան հանգիստ, ապահով կմեծանա եւ մեծ անհանգստություն չի պատճառի ծնողներին։ Հազվագյուտ դեպքում կարող են ծնվել թշվառներ։ Այսօրը ծնվածի հետ միշտ կարող եք ընդհանուր լեզու գտնել։ Նա ձեզ միշտ սիրով ու հարգանքով կվերաբերվի ու կփորձի անհանգստություն չպատճառել։ Նա շատ կուտի, բայց երբեք չի կշտանա, քանի որ անընդհատ մաքրման փուլում է։ Նա կունենա բարեկեցիկ ծերություն եւ լավ առողջություն։ Այսօրվա երազները սովորաբար մարգարեական են, ակնարկ են ձեր կյանքի ծրագրերի իրականացման համար։ Նաև ոմանց համար երազները կարող են լինել դատարկ, բացարձակապես ոչ մի նշանակություն չունեցող, քանի որ ոչ բոլորին է իրավասու տեսնել մարգարեական երազներ։ Կարող եք այցելել գեղեցկության սրահ, մարմնի երիտասարդացման պրոցեդուրաներ, սնուցող դեմքի դիմակների և վերականգնող կոսմետիկ պրոցեդուրաներ կատարելու համար։ Իսկ մազերը կտրելու համար բարենպաստ օր չէ։ Կարող է սկսեք վիճել ձեր զուգընկերոջ կամ երեխաների հետ, ինչպես նաև հարազատների հետ։ Ներկելու համար բարենպաստ օր է։ Ովքեր չեն ցանկանում ներկել գոնե, ներկեք մեկ թել։ Մեկ մազ։ Նա ձեզ հաջողություն կբերի ֆինանսական հարցերում։ Դուք կարող եք կատարել ցանկացած տնային գործ, հիանալի է բնակարանում վերանորոգման և ցանկացած շինարարության համար։ Յուղոտ ուտելիքներ չի կարելի։ Այսօր լավ օր է և անհատական և կոլեկտիվ աշխատելու համար։ Կարող եք սկսել ցանկացած բիզնես և նախագիծ։ Եթե ցանկանում եք վերապատրաստվել, ապա բարենպաստ օր է, նաև և ուսման, և ցանկացած դասընթացների համար։ Գործողումները արդյունավետ կլինեն և նյութական եկամուտներ կբերեն։ Այսօրը կնքված պայմանագրերը կարող են շահավետ լինել, բայց գործնականում դրանք կնքելը շատ դժվար է, քանի որ երկու կողմերն էլ կփորձեն վերմակը քաշել իրենց կողմը։ Եվ պայմանագրի ստորագրումը արդյունքում կտեղափոխվի այլ օր։ Այգեգործության համար օրը բարենպաստ է գյուղատնտեսական գրեթե բոլոր տեսակի աշխատանքների համար։ Ինչ կարող եք անել այս լուսնային օրը։ Գործարար շփում, գործարար կապեր և գործընկերության հաստատում։ Սովորել, ձեռք բերել նոր հմտություններ, ընդլայնել հորիզոնները և հարստացնել միտքը։ Նախկինում պլանավորված գնումներ և մեծ ծախսերաներ։ Նվերներ գնել, անհատույց օգնել մարդկանց, պարտքերի կամ նաև վարկերի մարում։ Եվ ինչից պետք է խուսափել այս լուսնային օրը՝ զայրույթից, գրգռվածությունից, ագրեսիայից և ռոմանտիկ ժամադրությունից։ Օրը 5-7-ի է, Յուպիտերի օրն է։ 5-7-ին տալիս է մի շարք հետաքրքիր հատկություններ։ Այս օրը բարենպաստ է համարվում կրթության, կարիերայի, ճամփորդության և ֆինանսների հետ կապված ցանկացած գործի համար։ Այսօր դուք կարող եք զգալ աճի և ինքնազարգացման կարիք։ Բացի այդ, Յուպիտերը ասոցացվում է առատաձեռնության և ինչ-որ բանով կիսվելու ունակության հետ։ Դրա համար 5-7-ի նույնպես լավ ժամանակ է դառնում բարեգործության և ուրիշներին օգնելու համար։